Հարգելուն կնդիրներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Հոգևոր զրույցների եթերում հոգեշնոր Տեր Շահե Վարդապետ Անանյանը և հաղորդման վարող Արաքս Պողոսյանն են։ Աստված օգնական Հայր Սուրբ։ Այսօր կանդրադառնանք թվոց 16-րդ և 20-25-րդ գլուխներին։ Ընթերցենք հատվածը։ Խոսեցին Ղևիի որդի Կահաթի, Սրա որդի Իսահարի որդի Կորխը, Ռուբենի որդի Եղիաբի որդիներ Դաթանն ու Աբիրոնը, Ռուբենի որդի Փաղեթի որդի Օնանը և իրար հետ պայմանավորվելով ըմբոստացան Մովսեսի դեմ։ Սրանց միացան նաև իսրայելացներից 250 տղամարդ, ժողովրդի առաջնորդներ, խորհրդականներ և անվանի մարդիկ։ Նրանք ասացին. «Բավական է, հասկացեք, որ ժողովուրդը մաքուր է և Տերը նրա մեջ է, արդինչու եք ձեզ տիրոջ ժողովրդից բարձր դասում»։ Հայր Սուրբ, դատելով ըմբոստացողների թվից, որ նշվում է, թե ովքեր էին դրանց մեջ, պիտի ասել, որ բավական լուրջ ըմբոստություն էր սա, և ինչն էր այսքան մարդու խռովել։ Շատ հետաքրքիր է այս դրվագը, որովհետև Կորխի, Դաթանի և Աբիրոնի ապստամբությունը Սուրբ գրքում գրանցված լայնածավալ ապստամբություններից միակն է, բայց մենք Աստվածաշնչից տեղեկանում ենք, որ օրինակ մեզ տեղեկություն է տալիս Պողոս Առաքյալը Տիմոթեոսին ուղված թղթում, երբ ասում է, որ օրինակ Հանեսն ու Համրեսը, որոնք ըմբոստացան Մովսեսի դեմ, և դրանից մենք հասկանում ենք, որ փաստորեն հրեական ավանդության մեջ և քրիստոնեական ավանդության մեջ Մովսեսի դեմ սա միակ ապստամբությունը չէ, լայնածավալ ապստամբություններ եղել են շարունակ, և պատահական չէ, որովհետև երբ մենք ընթերցում ենք Հինգկտակարանյան մարգարեների գրքերը, տեսնում ենք, որ պարբերաբար շարունակ և Մովսեսի դեմ, և Տիրոջ օրենքի սպասավորների, և մարգարեների, և արդարների դեմ ըմբոստություններ եղել են, և շատ հատկանշական է, որ հատվածը բացատրում է այդ ըմբոստության պատճառը. Հասկացեք, որ ժողովուրդը մաքուր է, և Տերը նրա մեջ է։ Այսինքն, եթե ժողովուրդը մաքուր է, կարիք չկա ոչ կահանայության, կարիք չկա ոչ մարգարեության, և կարիք չկնա վկայության խորանի, որտեղ եթե մի բան մաքուր է, կարիք չկա այն մաքրելու։ Այսինքն հավասարության խնդիր է իմփորձում լուծել, թե իշխանության հարց ընդունել։ Իշխանության հարց։ Այսինքն, եթե ժողովուրդը մաքուր է, այս բոլոր ատրիբուտները, այս գործառույթները պետք չեն, և հաջորդն է գալիս. Արդինչու եք ձեզ տիրոջ ժողովրդից բարձր դասում։ Այսինքն խնդիրը այստեղ ոչ թե նրանց ազնիվ ցանկությունն է հավասարություն սահմանել, այլ այստեղ հարցը այդ իշխանության, Տիրոջ կողմից Մովսեսին և Ահարոնին տրված իշխանության քննարկման խնդիրն է։ Ուրեմն, թիվը բավական մեծ է, մենք տեսնում ենք, որ հիմնականում Ղևիի և Ռուբենի ցեղից են ըմբոստացողները, այսինքն Ռուբենը, որ ամենաբազմամարդ ցեղն էր, որի մի մասը մենք կտեսնենք, մնում է Հորդանանի արևելքում, մյուս մասն անցնում է, և այնքան մարդաշատ ցեղ էր, այնքան մեծ թիվ ուներ, որ բնականաբար այդ երկու կողմերում Հորդանանի ծավալվելով դառնում է ամենամեծ տարածք ունեցող ցեղերից մեկը։ Եվ Ղևիին, բնականաբար, որովհետև Ղևիի ցեղը քահանայական շնոր ունեցող ցեղն էր, սպասավորում էին վկայության խորանը, և նրանց մի մասը բնականաբար դժգոհ էր, որովհետև իրենց չէր հասնում թերևս քահանաների համար նախատեսված կամ նվերը, կամ տասանորդը և այլն։ Այսինքն, խնդիրները շատ հստակ են, որ այստեղ քաղաքական և կրոննական հարցերը, որ խաչաձևում են իրար հետ։ Այդ լսելով Մովսեսը երեսնի վայր ընկավ գետին և դիմելով Կորխին և նրա բոլոր մարդկանց ասաց. «Լսեցեք ինձ, Ղևիի որդիներ, միթե քիչ բան է ձեզ համար, որ Իսրայելի Աստվածը ձեզ առանձնացրեց իր ժողովրդի միջից և ձեզ մերձեցրեց իրեն, որպեսզի սպասավորեք Տիրոջ խորանում. Չէ՞ որ նա քեզ և քեզ հետ քո բոլոր եղբայրներին, Ղևիի հետնորդներին իր մոտ վերցրեց. Հիմա պահանջում եք քահանայել դառնալ, դրանով դու և քո մարդիկ Աստծո դեմ եք ելնում. Միթե չգիտեք, թե ով է Ահարոնը, որ նրա դեմ եք տրտնջում. Արդ այսպես արեք, Կորխ, դու և քո մարդիկ, բուրվարներ արեք, դրանց մեջ կրակ դրեք, կրակի վրա խունգ, որ վաղը խնկարկեք Տիրոջ առաջ. Տերը, ում որ ընտրի, նա է Սուրբը»։ Ինչու հանձնարարեց, որ բուրվարներով ներկայանան Տիրոջ առաջ։ Մենք մի անգամ արդեն տեսանք, որ Ահարոնի զավակներից ոմանք պատժվեցին անմաքուր խունգ մատուցելու պատճառով, կրակ մատուցելու պատճառով, այսինքն կրակարանից չվերցրեցին այդ կրակը, և դրա համար պատժվեցին, կրակով վառվեցին։ Հիմա նույնն է այստեղ նաև, կարծեք, պարագան, սա հնագույն մի սովորություն է հին մերձավոր արևելքում, որ կրոնագիտության մեջ սովորաբար կոչվում է աստվածային փորձության ֆենոմեն, այսինքն
որևիցե մի առարկա, որևիցե մի վայր, որևիցե մի առարկ ժեստ դառնում էր աստվածային դատաստանի ֆենոմեն։ Օրինակ, մենք գիտենք, որ պորնոկության մեջ մեղադրվող կնոջը հрьяները սովորություն ունեին տալ հատուկ դատապարտության գիր պարունակող ջուր։ Եթե նա խմեր եւ նրա որովայնը ուրճեր եւ նա մահանար, ուրեմն նա մեղավոր էր։ Եթե ոչ, ուրեմն անպարտ էր համարվում, կամ մյուս ցեղերի մոտ, օրինակ սկանդինավյան վիկինգների մոտ, պարզապես գետն էին նետում, եթե խեղտվեց, ուրեմն մեղավոր է, եթե ոչ, այսինքն նմանատիպ երևույթներ տարբեր ազգերի տարբեր ցեղերի մոտ գոյությունն էին։ Այստեղ խնդիրը շատ ավելի խորն է, որովհետև շոշափվում է միաստվացյան կրոն։ Այստեղ ոչ թե մե հեթանոսական ընկալմամբ մի աստվածը մյուսի դեմ է դուրս եկել, այլ այստեղ մեկ աստծո պաշտամունքի բարդ եւ խոր հոգեբանական խնդիրներն են։ Եվ դրա համար հենց պատճառը այն է, որ փորձության վայր է ընտրվում տիրոջ պաշտամունքի տաճարը եւ մանավանդ կրակարանը, զուասեղանը, որտեղից պիտի վերցվի կրակը։ Եվ ով որ անմաքուր է, եթե վերցրեց այդ կրակը, բուրվառը մատուցեց, ով որ անմաքուր է, նա պատժվելու է, ով մաքուր է սրտով, նա մնալու է անպարտ։ Մանավանդ որ բոլորի մաքրության հարց էին իրենք բարձրացրել։ Այո։ Եվ ուրեմն այս մաքրության եւ անմաքրության խնդիրը դառնում է շատ էական եւ կարեւոր, եւ մյուս կարեւոր հարցը։ Մովսեսն ինչ ասում։ Հիմա քահանա էլ եք ուզում դառնալ, այսինքն Ղևի ցեղի մեջ բնականաբար Ահարոնի սերունդ էր միայն քահանայության պատիվ կատարում, մնացածը ղևտացիներ էին։ Հետագայում մենք տեսնելու ենք երկրորդ տաճարի ժամանակաշրջանում արդեն Հիսուսի ժամանակ մնդուկ միջև Ղևի ցեղի որդիները արդեն ունեին նաև քահանայության իրավունք, շնոր։ Այսինքն այստեղ մյուս հարցն է, որ սերնդե սերունդ եկող քահանայությունը որոշակի իմաստով պարտադրում էր նաև անհավասարություն, որովհետև ղևտացին մեղավոր չէր, որ ինքը ղևտացի է ծնվել, եւ Ահարոնի զավակը մեղավոր չէր, որովե արժանիք չուներ, որ ինքը ծնվել է Ահարոնի ընտանիքում, եւ բնականաբար այս, այսպես ասենք, ծրի շնորը, որ տրվում էր զուտ ֆիզիկական եւ մարմնական ազգակցության պատճառով, դառնում է շատ լուրջ խնդիր։ Իսկ ինչու Ղևի սերնդին ամբողջ քահանայություն տրվեց հետագայում Աստծիկով։ Որովհետև Ահարոնի սերունդի բոլոր մարտահամարները, հաշվարկները կորսվեցին եզրասի ժամանակ արդեն։ Մենք դա կտեսնենք, բայց այստեղ հիմա խնդիրը այս երկու հիմնական հարցերն են. մակրությունը, որ այստեղ ոչ թե ծիսական մակրությունն է, այլ Մովսեսը տանում է սրտի մակրությունը։ Նա ով սրտով մակուր է, նրա բուրվառը տերեկ ընդունի, եւ երկրորդ հարցը, որ տիրոջ սահմանած կարգը, քահանայություն եւ ղևտացի պետք է պահպանվի։ Եվ Մովսեսը մարդ ուղարկեց, որ կանչեն Եղիաբի որդիներ Դաթանին եւ Աբիրոնին։ Սրանք ասացին. «Չենք գա։ Միթե քիչ բան է այն, որ մեզ հանեցիր Եգիպտոսից, ուր կաթու մեղր էր բխում, որպեսզի սպանես մեզ այստեղ անապատում, իսկ հիմա մեզ սաստում ես եւ դու ես ղեկավարը, մեր աչքերն էլ փորես, քեզ մոտ չենք գա»։ Մովսեսը խիստ դառնացավ եւ տիրոջն ասաց. «Մի ընդունիր նրանց զոհաբերությունները, որովհետև նրանցից ես ոչինչ չեմ առել և նրանցից որևէ մեկի հանդեպ անարդար բան չեմ առել»։ Եվ հետաքրքիր է, որ հայր Սուրբ Փաստորեն հոգևոր սպասավորության համար ընտրվածներն էին արդեն բողոքում մեղր ու կաթի պակասից։ Սա հոգևոր լուրջ անկման մասին է խոսում։ Լուրջ անկում եմ բացի, սա խոսում է նաև արդեն այն տնտեսական, քաղաքական պայմաններով պայմանավորված լուրջ վիճակի մասին, որովհետև խնդիրը այստեղ բավական դասը հոգևոր բավական զորացել է, ունի բավական հնարավորություններ ժողովրդից ստացած նվերների շնորհիվ, եւ բնականաբար կամենում է լինել անկախ, կամենում է ունենալ որոշակի ազդեցության լծակներ, պահպանել անշուշտ հոգևոր սպասավորությունը, բայց ունենալ նաեւ քահանայություն, որպեսզի կարողանա ավելի հարստացնել։ Մենք կարծես թե նորից Եգիպտոս վերադարձի հարցը է բարձրացվում։ Այո, հարցը բարձրացվում է Եգիպտոս վերադարձ, որովհետև հիմա իրենք Եգիպտոսում իրենց կարող են զգալ ապահով եւ կարող են իրենք իրենց առաջադրել իբրև ժողովրդի հոգեոր առաջնորդներ։ Ուրեմն խնդիրը շատ ավելի խորը գնացող է, որովհետև նրանք ժողովրդի պես չեն ասում, որ ուր կաթ ու մեղր էր բխում Եգիպտոսում, որպեսզի սպանես մեզ այստեղ անապատում։ Նրանք հարցը լրիվ ուրիշ հարցություն են արդեն տեղափոխում։ Եթե մինչ այդ Մովսեսը առաջարկում է գալ եւ տիրոջ դատաստանի վայրում փորձվել, նրանք դա մերժում են եւ հիմա հարցը տանում են ուրիշ կողմ։ Մեզ բերել ես անապատ, խոստացել ես ավետյաց երկիր, բերել ես անապատ։ Այսինքն սկսում ենք հասկացել, որ թե արդյոք Տերն է Մովսեսին խոստացել ավետյաց երկիրը, թե դա Մովսեսի հնարած մտածածին գաղափարն է։ Տեքստը ինքը շատ նուրբ է եւ շատ ինտրիգներով լեցուն, բայց խնդիրն այն է, որ նրանք հրաժարվում են մասնակցել փորձությանը, եւ ահա թե ինչու
մենք կտեսնենք հիմա։ Եվ երբ Առավոտյան իրենց բուրվարներով ապստամբները ներկայացան տիրոջ առաջ, Տերը խոսեց Մովսեսի հետ եւ ասաց. «Խոսիր ժողովրդի հետ եւ ասա. Հեռացեք Կորխի, Դաթանի եւ Աբիրոնի բնակավայրի շրջապատից»։ Նրանք հեռացան Կորխի վրանի շուրջ գտնվող ժողովրդից, բայց Դաթանն ու Աբիրոնը, նրանց կանայք երեխաները, իրենց իրերով դուրս եկան եւ կանգնեցին իրենց վրանների դռան մոտ։ Եվ Մովսեսն ասաց. «Եթե Դաթանն ու Աբիրոնը մեռնեն մարդկային սովորական մահով, կամ դրանց պատիժը մարդկային սովորական պատժի նման լինի, ապա Տերը չէ, որ ուղարկել է ինձ. Իսկ եթե որևէ նոր նշան ցույց տա Տերը, երկիրն իր երախը բացելով կուլ տա նրանց, նրանց ընտանիքներին, վրաններով և դրանցում եղած ամեն ինչով, ողջ-ողջ դժողքիչն են նրանք, ուրեմն իմացեք, որ այդ մարդիկ զայրացրել են տիրոջը»։ Երբ Մովսեսը ավարտեց այս խոսքերը, նրանց ոտքի տակ պատռվեց երկիրը, բացվեց գետինը և կուլ տվեց նրանց և նրանց ընտանիքներին, Կորխին հարած մարդկանց և նրանց անասուններին, նրանք և նրանց ունեցվածքները ողջ-ողջ իջան դժողք, երկիրը ծածկեց նրանց և նրանք վերացան ժողովրդի միջից, տիրոջ ուղարկած կրակն իջավ և ճարակեց այն 250 մարդկանց, որոնք խնկարկում էին։ Պաստորեն, նորից Աստծո գերբնական միջամտության կարիքն էր զգացվում այդ անհավատ և անհնազանդ ժողովրդին ուշքի բերելու համար։ Մենք տեսնում ենք այստեղ, այո, որ հակառակ, որ Դաթանն ու Աբիրոնը չեկան, սակայն նրանց մարդիկ արդեն ինքնագլուխ, առանց այդ փորձությանը մասնակցելու, առանց ներքին հոգևոր մաքրության ուշադրություն դարձնելու, վերցրել էին բուրվարները և սկսել էին խնկարկել նոր, այսպես ասենք, կրոնական ուղղություն հիմնելով, առանձնանալով, անկախանալով։ Եվ պատահական չէ, որ երբ կրոնագետները սովորաբար ուսումնասիրում են նոր կրոնական խմբերի առաջացումը, նոր շարժումների ծակումը, սկիզբը, նրանք անվանում են Կորխի բարդույթ, այսինքն երեք հիմնական գործոն, որ սովորաբար կրոնական շարժումների ծակման հիմքում է դրվում, այսպես ասենք, նվիրապետության շխտում, բացարձակ շխտում, համայնքի, այսինքն ժողովրդի լիակատար ազատություն, ընդհուպ միջև սանձարձակություն հոգևոր իմաստով, եւ երրորդ, որ ամենակարևորն է, հոգևոր իշխանության օրինականության քննարկում եւ արատավորում։ Ուրեմն այս երեք հիմնական գործառույթները աշխատում են գրեթե բոլոր կրոնական նոր ուղղությունների, չասելու համար աղանդների առաջացման հիմքում։ Եթե մենք ուշադիր նայենք, բողոքականությունից սկսած, չնայած Մարտին Լյութերն ինքը շատ ազնիվ հոգևորական էր, շատ ազնիվ վանական էր և ազնիվ մղումներ ուներ բարեկարգելու կաթոլիկ եկեղեցին, բայց նրա հետևորդները և Կալվին և մնացած Ցվինգլի և բոլորը, ադվենտիստներ, շապատականներ, բապտիստներ և այլն, բոլորի հիմքը տեսնում ենք այս ժողովուրդը մաքուր է և Տերը նրա մեջ է, այս սկզբունքից է բխում։ Այսինքն, եթե ժողովուրդը մաքուր է, եթե շնորով փրկված է, ուրեմն կարիք չկա ոչ մի միջնորդի, կարիք չկա ոչ մի մաքրության, կարիք չկա արդարի, կարիք չկա մարգարեի, և խնդիր է առաջանում, եթե ժողովուրդը մաքուր է և Տերը նրա մեջ է, ինչու բոլորը չլինեն հավասար, ինչու բոլորը չլինեն շնորներով միացած եղբայրներ, և այստեղ իրենք գալիս են իրենց փորած փոսի մեջ, որովհետև Կորխը, Դաթան և Աբիրոնը ավտոմատ ուղղակիորեն դառնում են ինչ ապստամբների առաջնորդ և նորից վերականգնվում են նույն հիերարխիան։ Եվ Աստվածաշնչյան փակ շրջանն է։ Աստվածաշնչյան այս իմաստուն պատմությունն էլ իրենց ձեր ասած Կորխի բարդույթից չի ազատում այս նոր աղանդներին, որովհետև իրենք աղանդները, երբ խոսում են, չասենք աղանդները, ամենասկիզբը, հենց իրենք բողոքականներն այսօր, երբ 16, 17, 18-րդ դարերում մերժում էին վանականությունը, համարում էին դա խավար ժամանակների արտահայտություն և այլն, սոլա սկրիպտուրա, միայն սուրբ գիրք և այլն, այսօր արդեն ամենամեծ ուսումնասիրողները վանականության և ավանդության սրբազան բողոքական աստվածաբաններն են։ Եվ սա պատահական չէ, որովհետև երբ եկեղեցին դուք զրկում եք կանոնական նվիրապետական գիտակցությունից, ոչ թե համակարգից, համակարգը կարող է տարբեր լինել, կարևոր չէ դու նրան անվանում ես վերապատվելի, թե Տեր Հայր, կարևորն այն է, որ այդ եկեղեցին ունի կանոնական նվիրապետական գիտակցությունը, որ եկեղեցուն անհրաժեշտ է խարիզմատիկ շնորհկրող անձ, քահանա է, Հայր Սուրբ է, Վարդապետ է, վերապատվելի, որ կատարում է առաքելական հաջորդականությամբ խորհուրդ, միստերիան է կատարում եկեղեցուն, այն ինչ որ մենք տեսնում ենք Մովսեսին և Ահարոնին Աստված տվել էր այստեղ։ Խիստ պատուհասի արժանացան Կորխն ու Դաթանը և նրանց ընտանիքները, ասում է, իչան դժողք կուլ տվեց դժողքը։ Բարը դժողքը, մենք մի անգամ էլ ենք խոսել արդեն, Շեոլն է, սա մեր պատկերացրած դժողքը չէ, այսինքն այն դժողքը, որտեղ նրանք կրակի մեջ պիտի այրվեն, տանջվեն և այլն,
Կորխը, Դաթանը եւ Աբիրոնը ժամանակից շուտ գնացին միացան իրենց հանցավոր նախնիներին։ Խորհրդանշական է տեքստի այս մոտեցումը, որովհետեւ նրանց նախնիները մեռել էին ստրկության մեջ Եգիպտոսում։ Ուրեմն նրանք անուղակիորեն իրենց ցանկության համաձայն գնացին Եգիպտոս ստրկության, միացան իրենց նախնիներին։ Տեքստը շատ հստակ է այս առումով, որովհետև մենք տեսանք, որ Կորխի, Դաթանի եւ Աբիրոնի հիմնական նպատակն էր մեզ հանեցիր Եգիպտոսից սուր կաթ ու մեղրեր բխում, բայց մենք գիտենք, որ Եգիպտոսում նրանք աղյուսներ էին պատրաստում եւ չարչարվում էին։ Ուրեմն այս այլափոխումը իրականության դառնում է նրանց հետմահու ցանկությունը, այսինքն նրանք գնում միանում են իրենց նախնիներին, որոնք Եգիպտոսում մահացել էին ստրկության մեջ, եւ Կորխը, Դաթանն ու Աբիրոնը գնում են ըստ իրենց ցանկության միանալու ստրկության մեջ մահացած իրենց տախտիներին, այսինքն վերադառնում են ստրկության Շեոլում։ Եվ այստեղ Աստծո ողորմության հարց բարձրացվում է։ Բնականաբար Սուրբ Գիրքը բոլոր հարցերում, բոլոր հակասական հատվածներում, նույնիսկ էական եւ առաջնային տեղում դնում է մարդու ազատությունը։ Մարդը, եթե իր ազատ կամքի համաձայն ցանկանում է, օրինակ, գնալ Եգիպտոս, մնալ ստրկության մեջ, հիմա երկիրը կբացվի, մարդուն գուլ կտա, վերևից կրակ կիջնի, թե վերևից քար կընկնի մարդու վրա, թե մարդը մեքենայի տակ կընկնի, թե ինքնասպան կլինի, սա պարզապես դեպք հանգամանած, ինչպես ասում են, այսինքն հանգամանքի բերումով է սա տեղի ունենում, այսինքն Աստծո ներկայությունից իրենց դուրս են կամավոր դնում եւ պաշտպանությունից։ Եթե մարդ ինքն իրեն ազատ կամքով դուրս է դնում, մնացած դեպքերը, թե ինչպես կկատարի, ինչպես տեղի կունենա, երկրորդական են արդեն։ Տերն ասաց Մովսեսին եւ Ահարոնի որդի Եղիազար քահանային. «Վերցրեք քրոջ արագ դարձած մարդկանց պղնձև ու բուրվարները, իսկ օտար կրակը սփռեք հեռու, որովհետեւ իրենց հոգիների դեմ մեղ գործողների այդ բուրվարները սրբագործվեցին»։ Ահարոն քահանայի որդի Եղիազարն առավ քրոջ արագ դարձած մարդկանց մատուցած պղնձե բուրվարները, դրանցից զոհասեղանի համար թիթեղ պատրաստեց, որպեսզի իսրայելացներին հիշեցնի, որ Ահարոնից չսերած որևէ օտար մարդ խունկ դնելու համար չմոտենա տիրոջը, որպեսին նրա հետ էլ չպատահի այն, ինչ պատահեց Կորխի և նրան հարած ամբոխի հետ։ Ինչու այսօր բուրվարները սրբագործված համարեց Տերը։ Սրբագործված նախ, որովհետև տիրոջ կողմից կրակ իջավ։ Սա բնականաբար տիրոջի իջնող կրակը մաքրեց մեղքը, բուրվարը մաքրեց, այսինքն այստեղ շատ հետաքրքիր է, իրենք իրենց հոգիների դեմ մեղք գործողները ներկուստ հոգևոր բարոյական իմաստով չէին կարող մաքրվել, որտեղ իրենք իրենց դուրս էին դրել տիրոջ ներկայությունից, բայց այն, ինչ նրանք անում էին տիրոջ տված ծիսակարգի համաձայն, դա մաքուրը մնում։ Այստեղ շատ էական է, որ Իսրայելում, նաև քրիստոնեության մեջ, մենք երբևէ չենք անդրադառնում, թե քահանան ներքուստ ինչ մտածումներ ունի, ինչ է մտածում, չենք էլ կարող անդրադառնալ դրան։ Մեզ համար էական և կարևորն այն է, որ նա կատարում է վավերական Աստծո կողմից պարգևած, տրված ծեսը, խորհուրդը։ Նույնն է այստեղ նաև Իսրայելի պարագային։ Այն, ինչ որ կատարվում է տիրոջ կողմից տրված ծիսակարգի համաձայն, սուրբ է, սրպագործված է արդեն ինքնին, բայց ներկուստ մարդը, երբ մնում է նույն այդ բարոյական անկարության, տկարության մեջ, նա բնականաբար արդեն դատապարտված է։ Իսրայելացիները եկան Սինայի անապատ և ժողովուրդը բանակատեղի դրեց Կադեսում։ Ժողովուրդը խմելու ջուր չուներ, ուստի հավաքվեց Մովսեսի և Ահարոնի գլխին և նորից նույն տրտընջոցը սկսվեց։ Մովսեսն ու Ահարոնը ժողովրդի մոտից գնացին վկայության խորանի դուռը և երեսնի վայր ընկան գետին, և տիրոջ փառքը երևաց նրանց։ Տերը խոսեց Մովսեսի հետ. «Վերցրու գավազանը, դու և քո եղբայր Ահարոնը, ժողովրդին հավաքեք, նրանց ներկայությամբ ասացեք այդ ապարայժին, և նա կտա իր ջուրը»։ Մովսեսն ու Ահարոնը ժողովրդին հավաքեցին ապարաժի դիմաց։ Մովսեսն ասաց նրանց. «Լսեցեք ինձ, ապստամբներ, հնարավոր է, որ այս ապարաժից ձեզ համար ջուր հանենք»։ Եվ Մովսեսն իր ձեռքը բարձրացնելով երկու անգամ հարվածեց ապարաժին, առատ ջուր բխեց, և ժողովուրդն ու անասունները խմեցին։ Տերն ասաց Մովսեսին և Ահարոնին. «Քանի որ դուք ինձ չհավատացիք, որ ես կարող եմ ինձ սրբացնել իսրայելացների առջև, ուստի դուք այդ ժողովրդին չեք առաջնորդի այն երկիրը, որ դրանց եմ տվել»։ Այդ աղբյուրը կոչվեց հակաճառության ջուր, որովհետև իսրայելացները հակաճառել էին տիրոջ առջև, և նա սրբացավ նրանց մեջ։ Այս հատվածը հայր Սուրբ Գրյան առավել մեկնաբանության կարիք զգացող հատվածներից է, և այդ հարցականի շնորհիվ երևի թե, ինչու Մովսեսը կասկածեց, չէ՞ որ Տերը նրան այդքան երևացել էր և բազմաթիվ հրաշքներ գործել իր միջոցով։ Մենք տեսնում ենք, որ Կադեսի դեպքեր, այսինքն թվոց 20-րդ գլուխը,
Այստեղ եթե նայենք, այս նույն դեպքը զուգահեռ դրվագ ունի ելից 17-րդ գլխում, 1-ից 7-րդ համարներ։ Ուրեմն ապարաժից ջուր բխեցնելը սովորաբար առաջագործական ակտ էր, գործողություն էր, որովհետև ելից գրքում էլ մենք տեսնում ենք, Մովսեսը գավազանը զարկում է ապարաժին, ջուր է դուրս գալիս, մարդիկ խմում են եւ այլն, այսինքն սա աստվածային զորության արտահայտում էր։ Եվ նկատում ենք, որ երբ Տերը Մովսեսին ասում է, գավազանդ վերցրու, գնա ժողովրդի մոտ, նրանց ներկայությամբ հարվածիկը խմեք եւ այլն, կարծեք տեքստը մեզ հուշում է, որ Մովսեսն արդեն հոգնել է, կասկած կա Մովսեսի մեջ, որովհետեւ ինչ է ասում, Մովսեսն առավ տիրոջ առջև գտնվող գավազանը, գավազանն այլևս Մովսեսի ձեռքում չէր։ Շատ էական է, ինչպես Տերն էր հրամայել իրեն, այսինքն Տերը Մովսեսին հրամայել էր, եթե անցյալում Մովսեսն ինքն էր նախանձախնդիր առաջնորդող բոլոր պարագաների մեջ, տիրոջ նախանձախնդիր մարգարեն, մենք տեսնում ենք, որ արդեն կամած կամած կասկածը և հոգնությունը և այդ ներքին ձանձրույթը առաջնորդ լինելու սա պատահում է, չէ՞, Մովսեսի մեջ բույն է դրել։ Եվ ահա Մովսեսը հարցականով է ասում, լսեցեք ինձ, ապստամբներ, հնարավոր է, որ այս ապարաժից ձեզ համար ջուր հանենք, հանենք, ոչ թե հնարավոր է, որ Տերը ձեզ համար ջուր հանի, սա կփոխեր որոշակի, որ ձեզ համար ջուր հանենք, ով, ինքնու Ահարոնը, բայց ջուր իրենք չէին հանելու, Տերն էր հանելու։ Այսինքն ինչ կարևոր շեշտադրում եղավ այստեղ, շեշտադրման փոփոխություն։ Այսինքն Մովսեսը սկսեց առաջին կասկածել, երկրորդ, որ այդքան մեր դեմ տրտնջում եք, դու լսեք, դուք ժողովուրդ, ինչ եք ուզում մեզանից, հնարավոր է, որ ես հիմա գավազանով զարկեմ այս ապարաժին և ես ու Ահարոնը ձեզ համար ջուր հանենք, այսինքն տիրոջ ակտը, գործողությունը բացառվում է, մի կողմ է դրվում, և այս հարցական նշանն ու հոգնակին եբրայցերենում շատ գեղեցիկ մի խաղ են ձևավորում, որովհետև եբրայցերենը էականում հարցական նշան չունի, շարահյուսության միջոցով է արտահայտում այս ամենը, և եբրայցերեն տեքստը բնականաբար ոչ թե ասում է հնարավոր է, որ մենք ձեզ համար ջուր հանենք, ոչ, լսեցեք ապստամբներ, տեսեք, հնարավոր կլինի, թե չի լինի, որ մենք ձեզ համար ապարաժից ջուր հանենք, ես ու Ահարոնը։ Շատ էական է այս նրբերանգը տեքստի մեջ, որովհետև մի անգամից փոխվում է, Մովսեսը կարծեք տարբեր մարդ է, նախ որովհետև գավազանը տիրոջ առջև գտնվող գավազանն է առնում, որտեղ նրան հրամայել էր, կարծեք այլևս գավազանը նրա համար այդ էական նշանակությունը չուներ, հակառակ, որ նրա ձեռքը հրաշագործ ձեռք էր և նրա գավազանը հրաշագործ գավազան էր։ Ուրեմն մի քանի դետալներ, մանրամասներ կան, որտեղ տեսնում ենք Մովսեսին բոլորովին այլ տեսանկյունից, և պատահական չէ, որ Մովսեսը կամած կամած պետք է, այսպես ասենք, թեքվի դեպի պատմություն, դեպի անցյալ, որովհետև Թատերաբեմի վրա ելնելու է հեսուն շուտով, և շուտով մահանալու է Ահարոնը։ Այո, և նաև եթե նկատի ունենանք, որ Մովսեսը նախկինում էլ որոշ տարակույսներ ունեցել է իրեն տրված այդ առաքելության հարցում, նախքան առաքելությունը, այո, բայց առաքելության ընթացքում մենք այս առաջին դեպքն ենք հանդիպում, որտեղ Մովսեսը բացահայտորեն կասկածում է տիրոջ ասված խոսքին և զրկել է իր ընտրյալներին ավետյաց երկիրը տեսնելուց, սա ինչ պատգամ է իր մեջ կրում։ Հրյա մի մեծ մտածող, ուսումնասիրող փիլիսոփա ասում է, որ Մովսեսը ամենահակասական առաջնորդներից մեկն է կրոնական, երբևէ երկրի վրա ապրած, որովհետև բնականաբար ես հրյայի խոսքերն եմ մեջ բերում, Հիսուս հիմնեց շարժումը, հարություն առավ իր ժողովրդին առաջնորդեց մինչև վերջ, ավետյաց երկիր, Մուհամեդը հիմնեց, առաջնորդեց, գրավեցին կղզին, հիմնեցին արաբական թերակղզին և այլն, և այլն, այսինքն տեսավ արդյունքը, Բուդան տեսավ արդյունքը, արդեն իր աշակերտներին հիմնեց, լուսավորության ճանապարհը գտավ, Մովսեսը արեց ամեն բան, բայց չտեսավ ոչինչ, ուրեմն հակասական և ողբերգական և միաժամանակ մեսիական, մարգարեական մեծ կերպար է Մովսեսը, և այս իմաստով կարծեք Մովսեսը մարմնավորում է ամբողջ մարդկությունը, որովհետև մարդկության մեջ ինչ եղավ, եղան շատ արդարներ, որոնք, ինչպես Պողոս Առաքյալն է ասում Եբրայցի թղթում, տեսան և հավատով ապրեցին, բայց եղան նաև մեծագույն եղեռնագործներ, ուրեմն այս երկու հակասական մոտեցումները Մովսեսի մեջ առկա են և խորհրդանշում է մարդկությունը, ինքը Մովսեսը, այս դեպքում իդեմս Իսրայելի ժողովրդի, հակասական կերպար է։
Իսրայելի ժողովրդի, որ ավետյաց երկիրը հոգևոր դեռևս չի տեսնում։ Չունի, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, նա կարդում է քողը գցված օրենքի վրա, դեռ չի տեսնում Մեսիային, որ եկել է, հարություն է առել, խաչվել է մարդկանց փրկության համար։ Իսկ այդ ապարաժից ջուր բխելը, դա Քրիստոսի հետ ինչպես է կապվում։ Սովորաբար այս դեպքը չէ, որ կապվում է Ելից գրքում նկարագրվող դեպքը, բնականաբար զուգահեռունի սրա հետ, եւ Պողոս Առաքյալը Կորինթացից թղթում, կարծեմ առաջին թղթի մեջ է, մատնանշում է, որ բոլորը, ասում է, խմեցին նույն վեմից, որ նրանց արջևից գնում էր։ Պողոս Առաքյալն ակնարկում է, որ նրանց արջևից գնում էր լոգոսը, Մեսիան, այսինքն այդ ապարաժը, վեմը, որից նրանք խմեցին խորհրդանշական կերպով, այդ իսրայելի մկրտությունն էր, թե կարմիր ծովով անցումը, թե ապարաժից ջուր խմելը, վեմը։ Վեմը, այսինքն, ակնարկում է 117-րդ Սաղմոսի այն վեմը, որ անարգեցին շինողները, այսինքն զուգահեռը այստեղ է տարվում Պողոս Առաքյալի կողմից։ Տերը հոր լեռան վրա Եդոմացիների երկրի սահմանի մոտ խոսեց Մովսեսի և Ահարոնի հետ և ասաց. «Ահարոնը մեռնելով թող միանա իր նախնիների մեռելներին, նա չի մտնելու այն երկիրը, որ ես տվել եմ իսրայելացներին, որովհետև դուք ինձ բարկացրիք հակաճառության ջրի հարցում»։ Ահարոնին և նրա որդի Եղիազարին ամբողջ ժողովրդի ներկայությամբ բարձրացրու հոր լեռը, Ահարոնի վրայից հանիր նրա պատմությանը և այն հակցրու նրա որդի Եղիազարին, և Ահարոնն այնտեղ թող մեռնի և միանա իր նախնիների մեռելներին»։ Մովսեսն արեց այնպես, ինչպես Տերն էր հրամայել իրեն, և բոլոր իսրայելացները 30 օր ողբացին Ահարոնի մահը։ Ահարոնը ծեր էր արդեն շատ, կարծես թե ասում է, որ նա 123 տարեկան էր։ Բնականաբար Ահարոնը Մովսեսի ավակ եղբայրն է, Մարիամը և Ահարոնը Մովսեսից ավակ են։ Եվ Մարիամն արդեն մահացել էր։ Ելից գրքից մենք գիտենք, որ Մարիամը այնքան մեծ էր, որ կարող էր նույնիսկ գնալ, մոտենալ Փարավոնի դստեր և ասել, եթե ուզում ես դայակ ճարել, ես քեզ կարող եմ դայակ, այսինքն դերատի աղջիկ էր արդեն։ Բնականաբար սա ենթադրում է, որ որոշակի մոտ 10 տարվա, 15 տարվա տարբերություն կար Մովսեսի և աղջկա միջև, Մարիամի միջև։ Ահարոնը ավելի մեծ էր, Մարիամից հետո եկողն էր, և հետո Մովսեսն էր, այս երեքը։ Բնականաբար հարց է ծագում, թե ինչու Ահարոնը նույնպես կարողացավ փրկվել այդ Փարավոնի կազմակերպած եղեռնի ժամանակ, և հրեական ավանդությունն ասում է, որ Ահարոնը, երբ ծնվեց, նրան նույնպես որոշեցին թաքցնել, բայց նրան հնարավոր չեղավ թաքցնել, և ստիպված Ահարոնին ուղարկեցին Եդոմացիների երկիր։ Եվ եթե ուշադիր լինեք, Ահարոնը մահանում է նույն երկրում։ Հետաքրքիր է։ Եվ պատահական չէ Եդոմացիները, որտեղ Եդոմացիների երկիրը ուղիղ սահմանակից էր Իսրայելին, այսինքն այն սահմանակետներ, որից պետք է մտնեին Ավետյաց երկիր։ Բայց մենք հետո կտեսնենք, որ այդտեղից Իսրայելը գնում է Մովաբ, ոչ թե Ավետյաց երկիր։ Երկրորդ, Եդոմը Եսավի անվանումն էր, այսինքն Իսրայելը Հակոբը Եսավի երկիր էր եկել, և այս Եսավից դեպի Մովաբ, Մովաբից դեպի Ամոն, սրանք նույնպես Իսրայելին ցեղակից ժողովուրդներ էին, որովհետև նրանք Ղովտի զավակներն էին, այսինքն Իսրայելը դեռևս պտտվում է իրեն եղբայրակի ժողովուրդների մեջ, դեռևս այս հոգևոր փնտրտուքի մեջ է Իսրայելը։ Բայց պատերազմում է նրանց հետ։ Պատերազմում է, բնականաբար։ Սա նաև ինչ-որ խորհրդանշական իմաստով ոչ միայն պատմական դեպքերի գրանցումն է զուտ, այլ նաև վերլուծությունը, որ Իսրայելը դեռևս իր կազմավորման պրոցեսի մեջ է, դեռևս իր ազգակից ցեղերի հետ ճշտում է ինչ-ինչ հարցեր, ինչ-ինչ նմանություններ, առանձնահատկություններ, տարբերություններ, շատ էական է։ Մենք կտեսնենք, որ Ահարոնի մեռնելուց հետո բնականաբար քահանայությունը անցնում է Եղիազարին, և արդեն առաջին էջը փակվեց, քահանայությունը ստացավ իր լեգալ օրինական փոխանցման ձևը, վեճը փակվեց Կորխի Դաթանի հետ, քահանայությունը մեկընդմիշտ հաստատվեց Իսրայելում իբրև ժառանգական երևույթ։ Մնում է երկրորդ շատ կարևոր հարցը. ով է փոխարինելու Մովսեսին, Մովսեսի պարագային ժառանգության հարց չկա, Տերն է ընտրելու։ Այդինք դեռ առաջին էջը փակվեց։ Հետաքրքիր է, որ մարգարեները չունեն ժառանգականության, բնականաբար չունեն։ Ժողովուրդը հուսահատվեց ճանապարհին և սկսեց գանգատվել Աստծուց և Մովսեսից։ Նրանք ասացին. «Ինչու մեզ հանեցիր Եգիպտոսից, որ մեզ այս անապատում կոտորես, ոչ հաց կա և ոչ ջուր։ Մենք զզվել ենք այս խղճուկ սննդից»։ Տերը կոտորող օձեր ուղարկեց ժողովրդին, որոնք խայթում էին մարդկանց, իսրայելացներից շատերը մեռան։ Իսրայելացները գալով Մովսեսի մոտ ասացին. «Մեղք ենք գործել, որովհետև չարախոսել ենք Տիրոջը և քեզ. Արդ աղոթիր Տիրոջը, որ նա մեր միջից վերացնի այդ օձերը»։
Մովսեսն աղոթեց տիրոջը ժողովրդի համար, Տերն ասաց Մովսեսին. «Դու մի պղնձե օձ պատրաստիր եւ այն դիր ձողի վրա, երբ օձը մարդ խայթի եւ օձից խայթվողը նայի քո սարքած օձին, կփրկվի»։ Մովսեսը պղնձե օձ պատրաստեց եւ այն դրեց ձողի վրա, օձից խայթվողը նայելով պղնձե օձին կենթանի էր մնում։ Այսօր ինչ էր խորհրդանշում այս պղնձե օձը։ Թվոց 21-րդ գլուխը թե հրեական, իբրայական եւ թե քրիստոնեական մեկնությունների մեջ միանշանակ համարվում է մեսիական հատված։ Այն պարզ պատճառով, որ նախ քրիստոնեական իրականության մեջ Հովանու ավետարանի մեջ Տեր Հիսուս Քրիստոս ինչ է ասում, եւ ինչպես որ Մովսես անապատում բարձրացրեց օձը, այնպես էլ մարդու որդին պետք է բարձրանա։ Հրեական ընկալումը շատ ավելի խորն էր, որովհետեւ հրեաները հրաշալի հասկանում էին բառախաղը, որ այստեղ առկա է, անեցքի եւ պղինձ բարի եւ անեցքի միջև։ Այսինքն նշանակում էր, որ պղնձե օձը պատահական չէ պղինձ բառը, հիշեք, որ բուրվարներն էին պղինձ։ Պղինձ բառը ինքը ուներ շատ հետաքրքիր բառախաղ, նույն արմատն էր անեցքի եւ պղնձի, այսինքն պղինձը անեցքի վրա էր վերցնում ամբողջ, առանց պղծվելու, նոմնում էր սուրբ։ Բառախաղը շատ հստակ է։ Երկրորդ, այսինքն ինքը ազնիվ մետաղ, ազնիվ մետաղի հարց չկար, բառարմատը պղնձի եւ անեցքի նույնն էր, հրյաները այդ բառախաղի վրա էին աշխատում, որ անեցքը մնում է փայտի վրա գամված, հրյաների մոտ անեցքը չէր կարող օդում մնալ, նա պիտի մաքրվեր, բայց կար մի բան, պղինձը, որ պահում էր այդ անեցքը, իր վրա էր պահում և մարդիկ դրանից զերծ էին մնում, այսինքն այդ անեցքը մարդկանց չէր վնասում։ Օրինակ հիշեք, եթե որևէ մի բան սպասք պղծվեր կամ մարդը պղծվեր, պիտի շապատներով մաքրվեր, պղնձի պարագային այդպես չէ։ Եվ շատ հետաքրքիր է, որ հրյաների մոտ փայտից կախված մարդը անիծյալ էր, անեցք ներկրում իր վրա։ Ուրեմն այս երկու շատ էական կարևոր հատկանիշները հրյաների մոտ ձևավորել էին այն պարզ փաստը, որ Մովսեսի կախած պղնձե օձը, ավելի ճիշտ ասենք վիշապը, որ ուժի և իմաստության նշան էր նաև, հրյաների համար մի օր դառնալու էր փրկության առիթ, որովհետև հրյաները իրենց փնտրտուկների, իրենց գերության, իրենց թափառումների մեջ նայելու էին այդ օձին, պղնձյա, մեսիային այսինքն, և փրկվելու էր։ Նույնը խոսում է Զաքարիա մարգարեն, երբ ասում է 8-րդ գրքում իր մարգարեության, կարծեմ նույն Հովանես ավետարանիչն է մեջ բերում, պիտի նայեն նրան, ում խոցեցին։ Այստեղ նույնպես նայելու պրոցեսն է, այսինքն նրան, ով որ անեցքի տակ է և ով որ անեցքի իր վրա է առել հրյաների մոտ, ինչպես որ մեր քրիստոնեական մտածելակերպի մեջ Մեսիան ոչ միայն հաղթանակողն է, այլ Իսրայելի ամբողջ մեղքը, անեցքը իր վրա վերցնող և դրանով սրբագործողը։ Եվ հայրերը այդ առիթով ասում են, օձը մեղքի և խաբեության խորհրդանիշն էր, և այնպես ինչպես պղնձի օձը նման էր օձին, բայց բժշկարար էր, այդպես մարդու որդին մարմին առավ, բայց չկրեց մեղքը և փրկեց մեղքից։ Հետաքրքիր մյուս մեկնությունն է հայրերի, Գրիգոր Նազիանզացին ասում է, ինչպես որ օձը մեզ համար թվում է վտանգավոր կենդանի, բայց նրա թույնը բուժի չէ, այնպես էլ Տեր Հիսուս, երբ մարմին առավ, Սատանան կարծում էր, որ սա հասարակ մարդ է, բայց խաբվեց դրանից, այսինքն խայծը կուլ տվեց, այսպես ասենք։ Սա իհարկե մի քիչ նուրբ մեկնություն է, վտանգավոր երբեմն, բայց հստակ է, որ այս պղնձե օձը իբրև մեսիական կերպար հայրերի մոտ շատ-շատ մեծ արձագանք է գտել, նախ որովհետև Տեր Հիսուս ինքը իրեն ուղղակիորեն համեմատում է Հովանու ավետարանում պղնձե օձի հետ։ Իսրայելացիները բանակատեղի դրեցին Մովաբի արևմտյան մասում Հորդանան գետի մոտ Երիքովի դիմաց։ Սեփորի որդի Բաղակը տեսավ այն ամենը, ինչ իսրայելացիներն արել էին ամորհացիներին։ Նա այդ ժամանակ մովաբացիների արքան էր, պատգամավորներ ուղարկեց Բեորի որդի Բաղաամի մոտ, որպեսի կանչի նրան և ասի. «Ահա մի ժողովուրդ է դուրս եկել Եգիպտոսից, ծածկել երկրի երեսը և իջևանել ինձ մոտ. Արդ արի ինձ համար անիծիր այս ժողովրդին, որովհետև ինձանից ուժեղ է նա. Գիտեմ, որ այն, ինչ դու օրհնում ես, օրհնված է, և ինչ դու անիծում ես, անիծված է»։ Նրանք եկան Բաղաամի մոտ և հայտնեցին Բաղակի պատգամները։ Բաղաամն ասաց. «Այս գիշեր մնացեք այստեղ, և ես պատասխան կտամ այն բաների մասին, ինչ Տերը կհայտնի ինձ»։ Աստված եկավ Բաղաամի մոտ և ասաց. «Մի գնա նրանց հետ և մի անիծի ժողովրդին, որովհետև նա օրհնյալ է»։ Առավոտյան վեր կենալով Բաղաամն ասաց Բաղակի իշխաններին. «Վերադարձեք ձեր տիրոջ մոտ, որովհետև Աստված թույլ չի տալիս ինձ, որ գամ ձեզ հետ»։ Այսօր ով էր այս Բաղաամը, գուշակեր, մարգար է, ինչու Աստված նրա հետ խոսեց։ Բաղաամի կերպարը շատ հետաքրքիր է, և Բաղաամից առաջ մենք ունենք մեկ այլ հեթանոս հետաքրքիր կերպար, Ռագուելը, Մովսեսյաները, հոթորը։
նա նույնպես քուրմ էր, նույնպես ուներ հեթանոս ծեսին, հեթանոս կրոնին բնորոշ գաղտնիքներ, միստերիաների մասին որոշ գիտելիք, բայց միևնույն ժամանակ այո, տերը նրա միջոցով խոսեց, և հինգ տակարանում պատահական չէ, որ այս հեթանոսները որոշակի դերակատարություն ունեն փրկագործության պատմության մեջ։ Չմոռանանք, որ Ռութը ինքը նույնպես հեթանոս էր, Թամարը, այսինքն կան շատ հեթանոսներ, որոնք հինգ տակարանում որոշակի դերակատարություն ունեն փրկագործության մեջ, սա իր հերթին կանդրադառնանք։ Այստեղ Բաղամը դրանցից մեկն է, բայց հետաքրքիր է մյուս կողմից, որ Բաղամը հեթանոս գուշակ լինելով, մարգարե լինելով, մարգարե հեթանոս մարգարե, ապրում է հյուսիսային Սիրիայում, Ասորիքում, ունի որոշակի ստատուս կարգավիճակ մարգարեի, այն իմաստով, որ իշխանների կամ թագավորների համար հայտնում է Աստծո կամքը, և այդ կամքից բխող հետևանքները նրանց պարզաբանում է, և կարող է որոշակի տիրոջ կողմից անեցքներ, օրնություններ բաշխել այս կամ այն թագավորին։ Այսպիսի մարգարեներ պեղումների արդյունքում հայտնվել են, այսինքն նրանց մասին տեղեկությունները, օրինակ թագավորները 130 ցուլ են զոհաբերել, այսինչ մարգարեին որպես ինատա աստվածներին պարգևատրել են, և այլն։ Մի խոսքով, մոտ 25,000 սալիկ կա այս թեմայի մասին, հինգ տակարանի և հին մերձավոր արևելքի մարգարեների փոխհարաբերություն, նմանություն և այլն։ Բաղամը սրանցից մեկն է, ապրում է ներկայիս Սիրիայի հյուսիսում, և այնտեղ բնականաբար մովաբացների թագավորը ուղարկում է մարդ, որպեսզի Բաղամին համոզեն, որ նա նոր ժողովրդին, այսինքն մովաբացների համար բոլորովին նոր մի քոչվոր ժողովուրդ, որ իրենց ցեղակից է, բայց բոլորովին նոր է, դուրս է եկել Եգիպտոսից, Սինայից մտել է իրենց տարածք, Պաղեստին, սրանց վրա անեցք կարդա, և Տերը արդեն Բաղամին հայտնվում է ու ասում է. Նրանց չանից ես, որտեղ այդ ժողովուրդը օրհնված է։ Հետաքրքիր է, որ Բաղամը այստեղ խորհրդանշական կերպար է նույնպես, ինքը բնականաբար դրամով է այս ամենը անում, պարգևատրություն պիտի ստանա, բայց Բաղամի մոտ կամաց կամաց սկսում է ինչ, որ ի վերջո կարող է ճշմարիտ Աստված հայտնվել, և առանց պարգևատրության կամ առանց պատժի Բաղամը կարող է ինչ-որ մի գուշակություն կամ մարգարեություն անել, որ կտեսնենք մենք հիմա հետագայում։ Քանի որ մանրամասները շատ են, ժամանակ չկորցնելու համար վերաշարադրենք այս սյուժետիկ հատվածը։ Բաղակը փաստորեն նոր պատգամավորներ է ուղարկում, նորից նույնը խնդրելով, և նորից Բաղամին գիշերը Աստված երևում է և պատգամում, որ դարձյալ չվնասեն Իսրայել ժողովրդին, նա օրհնյալ է, և Բաղամը այնուամենայնիվ որոշում է գնալ նրանց հետ, և կարծես Աստված է հենց դա նրան պատգամում, սակայն նաև ասվում է, որ Աստված խիստ բարկացավ, որ նա գնում է, Աստծո հրեշտակը եկավ, կանգնեց նրա առաջ որպես հակառակորդ, Բաղամը նստել էր իր էշի վրա, և նրա հետ էին երկու ծառաները, երբ էշը տեսավ, որ Աստծո հրեշտակը մերկացրած սուրը ձեռքին փակել է ճանապարհը, մի կողմ քաշվեց ճանապարից, Բաղամը գավազանով հարվածեց էշին, որպեսի ուղի նրան դեպի ճանապարհը, և այդպես երեք անգամ Աստված բացեց էշի լեզուն, և էշը ասաց Բաղամին. «Քեզ ինչ եմ արել, որ երրորդ անգամ հարվածում ես ինձ, և այստեղ հիշեցնում է, թե որքան հավատարի մեծ Արայել իրեն»։ Աստված բացեց Բաղամի աչքերը, և նա տեսավ, որ տիրոջ հրեշտակը մերկացրած սուրը ձեռքին կանգնած է ճանապարհի վրա։ Նա երեսնի վայր ընկնելով երկրպագեց տիրոջը, ասաց. «Մեղք եմ գործել, որովհետև չգիտեի, թե դու էիր ճանապարհս փակողը»։ Եվ ասում է, եթե ցանկալի չէ գնալս, կվերադառնամ։ Աստծո հրեշտակը, սակայն Բաղամին ասում է, գնա այս մարդկանց հետ, բայց զգույշ եղիր և խոսիր այն, ինչ ասելու եմ քեզ։ Մի կողմից դա շատ հետաքրքիր է, Տերը Բաղամին ասում է, գնա այդ մարդկանց հետ, մյուս կողմից խիստ բարկանում է գնալու համար, ինչպես հասկանալ։ Նախ տեղերը փոխենք, խիստ բարկանում է նախ, որովհետև Բաղամը երեք անգամ լսում է տիրոջ ձայնը, երեք անգամ էլ ուշադրություն չի դարձնում, որովհետև մտածում է, թե հերթական դևերից կամ կուրքերից մեկն է, որ իրեն խորուրդ է տալիս, և ինքը փորձում է մեկ ուրիշ կուրքի կամքը, այսինքն հեթանոս իրականության մեջ այսպես էր, մի Աստծո մոտ գնում էին գուշակության, եթե այդ Աստվածը մի բան ասում էր, փորձում էին մեկ ուրիշին, այնքան մինչև որոշակի կոնսենսուսի էին հասնում, միջին արդյունքը։ Մենք գիտենք օրինակ, որ հին հունական մեջ Դելփյան նշանավոր գուշակը կար, բայց կար նաև Կորինթոսի գուշակը, կար նաև Զևսի տաճարը Եփեսոսում, Արտեմիսի և Աթենասի մնացած բոլ, այսինքն բոլոր տեղերը գուշակներ կային, և սրանք բոլորը նույն բանը չէ, որ ասում էին։ Եվ բնականաբար Բաղամը կարծում է, որ հերթական կուրքերից մեկն է խոսել, երեք անգամ փորձենք տեսնենք սրանցից որն է ավելի ընդունելի, և երբ տեսնում է, որ երեք անգամ նույնն է, մտածում է, որ միգուցե մեկնության կարիք ունի, արդ ելնեմ գնամ թագավորի մոտ,
եւ փորձեմ տեսնել ինչ կարող եմ անել նրա համար։ Եվ ահա Տերը բարկանում է, որ Բաղամը չի ընկալում իրեն իբրև ճշմարիտ Աստված, լսում է ձայնը, բայց չի հասկանում, չի տեսնում։ Եվ այդ հրաշալի պատկերն է, որ իրականում Սուրբ Գրային, այսպես ասենք, հեգնանքն է կամ ծաղրն է, որ աշխատում է։ Շատերին թվում է, թե սա հրաշքի նկարագրություն է Սուրբ Գրքում 5 տակարանում, բայց իրականում այս ամբողջ պատկերը հոգևոր ծաղրի, իրոնիայի, հեգնանքի մի շատ գեղեցիկ նմուշ է, որովհետև անգամ Բաղամի էշը տեսնում է հրեշտակին, բայց Բաղամը չի տեսնում։ Ուրեմն տեսեք տարբերությունը, էշից ավելի իջել էր անասնական վիճակի Բաղամը։ Կարելի է մտածել, որ պատճառն այն էր, որ Էշը դևերին չէր երկրպագում եւ նրանից հարցմունքություն էր, իսկ մարդը բացարձակապես Սուրբ Գիրքը հետաքրքիր օրինակ է տալիս, թե ինչպես մարդ կարող է իր համառության մեջ չտեսնել հոգևոր պարզ ճշմարտությունը եւ իջնել անասնական ամենացածր վիճակից էլ ավելի։ Սուրբ Գիրքը ունի գեղեցիկ կտորներ հեգնանքի, ծաղրի, բայց այդ ծաղրը այնքան նուրբ է արվում, որ երբեմն մարդիկ շփոթվում են, թե ինչի մասին է խոսքը, բայց այստեղ շատ ուղղակիորեն Բաղամը համեմատվում է իր էշի հետ, որի վրա հեծնել է, եւ էշը ավելի խելացի է, խոսում է նույնիսկ։ Բաղամին ուղղություն է ցույց տալիս, Բաղամը ինքը չի հասկանում եւ չի ընկալում։ Եթե ուշադիր նայենք 5 տակարանը թերթենք, մենք կտեսնենք, որ սա շատ բացառիկ դեպք է, երբ որ խոսում է կենթանին։ Մենք մի դեպքի էլ հանդիպում ենք, երբ կենթանին խոսում է որտեղ՝ դրախտում, երբ ոցն է խոսում, որովհետեւ դրախտում հակառակ պատկերն է, այնքան բարձր է վիճակը, որ նույնիսկ անասունը կարողանում է իմաստություն ունենալ եւ մարդուն մոտենալ։ Այստեղ լրիվ հակառակ պատկերն է, այլ հեգնանքը, ծաղրը, որովհետեւ Էշը սովորաբար համարվում էր այն ազնվական կենթանին, սա պատահական չէ, որի վրա նստում էին թագավորները եւ իշխանները, Էշը կամ Ջորին, եւ ուրեմն Բաղամը ինքը իր հեծած Էշից ավելի ցածր վիճակում էր գտնվում այդ պահին։ Եվ հետագա ընթացքը դեպքերի, Բաղամը վերադարձավ Բաղակի մոտ, որ կանգնած էր իր ողջակեզների մոտ, Աստծո հոգին իջավ Բաղամի վրա եւ նա առակի ձևով ասաց. Մովաբացիների Բաղակ արքան ինձ կանչեց միջագետքից, արևելքի լեռներից։ Չափածով բանաստեղծությունը 3 մարգարեություններն են այո, եւ դրանք բոլորը որ կցենք իրար, կստացվի մոտավորապես այս տեքստը որոշ կրճատումներով. Արի նզովիր Հակոբին ինձ համար, նզովիր նաեւ Իսրայելին ինձ համար, բայց ես ինչպես նզովեմ նրան, որին Տերը չի նզովում, կամ ինչն անիծեմ, որ Աստված չի անիծում. Ահակամի ժողովուրդ, որ առանձին պիտի բնակվի, ազգերի մեջ չպիտի դասվի, ով է ճշտել Հակոբի սերնդի թիվը, ով է հաշվել Իսրայելի ցեղերը։ Երանի թե ես մեռնեի այդ արդար մարդկանց հետ, եւ իմ հետնորդները լինեին նրա հետնորդների նման։ Հակոբի հետնորդների մեջ կախարդություն անող չկա, ոչ էլ Իսրայելի հետնորդների մեջ մոգություն։ Ինչքան գեղեցիկ են քո տները Հակոբ եւ քո վրանները Իսրայել։ Այդ սերնդից պիտի ծնվի մի մարդ, որ պիտի տիրի բազում ազգերի։ Նրա թագավորությունը Գոգի թագավորությունից հզոր պիտի լինի, նրա թագավորությունը պիտի բարգավաճի։ Բաղակն ասաց Բաղամին. «Այդ ինչ արեցիր, ես քեզ կանչեցի իմ թշնամիներին անիծելու, իսկ դու օրհնելով օրհնեցիր նրանց»։ Ինչ է այս խոսքերով, որոնք մարգարեություններ են ըստ էության փոխանցվում Բաղակին։ Մենք վերադառնանք մի հետաքրքիր կառուցվածքի 5 տակարանյան, սրան մենք շատ կհանդիպենք իմաստության գրքերում. Առակած, իմաստություն Սողոմոն, Սիրակ եւ այլն։ Այս սրան սովորաբար 5 տակարանի գրականության ուսումնասիրողներն անվանում են 3+1 սիստեմ։ Այսինքն, օրինակ առակած գրքում մենք հանդիպում ենք 3 բան է ատում Տերը եւ մի բան էլ, որ նա իսպար ատում է։ Այստեղ մենք տեսնում ենք 3 մարգարեություն պլյուս 24-րդ գլխում Բաղամի վերջին մարգարեությունը։ Այսինքն 3 բան, Բաղակը ասում է 3 բաներ, որոնք պիտի ասեր, բայց ասեց ըստ տիրոջ կամքի։ Այսինքն բաներ, որ պիտի տեղի չունենան։ Իսրայելը չպիտի պարտվի, չպիտի նզովի եւ այլն եւ այլն, նրանից պիտի ծնվի թագավոր եւ այլն, եւ վերջին մարգարեությունը, որ ծայրից ծայր մեսիական է, կարդամ օրինակ 24-17-րդ համարը, ծակելու է Հակոբի աստղը, մի մարդ է բարձրանալու իսրայելեցիներից եւ կոտորելու է Մովաբի իշխաններին, գերեվարելու է Սեթի բոլոր հետնորդներին, ժառանգի Եդոմացների երկիրը եւ այլն եւ այլն։ Այսինքն խոսքը այստեղ կոնկրետ մեսիայի մասին է, աստղը, որ պիտի բարձրանա։ Այս դրվագին մենք շատ տեղեր ենք հանդիպելու, եւ 24-ի 7-րդ համարում նրա թագավորությունը Գոգի, եբրայերենում Ագագի թագավորությունից։ Դա ի՞նչ թագավորություն է։ Սովորաբար մենք սրան հանդիպում ենք նաեւ Երեմիայի մարգարեության մեջ, Գոգի եւ Մագոգի
հնարավորությունները, որոնք պիտի գային եւ համեմատվում էին սովորաբար հյուսիսի սկյուտական ցեղերի հետ, որոնք այդ ժամանակ արդեն Երեմիայի ժամանակ ասպատակում էին թե Ուրարտուն, այսինքն թե Հայաստանը եւ թե հաստում էին նույնիսկ միջև Պաղեստին։ Ուրեմն Գոգը եւ Մագոգը այդ երկու նշանավոր թակավորություններն էին Կասպյան, որ հրեաների համար աներևակայելի հեռավորության վրա էին, ապոկալիպտիկ երևույթ էին, որովհետեւ ունեին արագընթաց ձիեր, տապարներ, իրենց համար բոլորովին անծանոթ մի մեխանիզմ կռվի եւ բնականաբար համարվում էին առասպելական թակավորություններ։ Ուրեմն այստեղ խոսքը հենց այդ թակավորության մասին է, որ նույնիսկ այդ առասպելական թակավորությունից, այդ հեռավոր թակավորությունից ավելի զորավոր պիտի լինի, փոխաբերությունը հասկանալի է, նրա թակավորությունը ամբողջ աշխարի վրա է տարածվել։ Այս մարգարեությունները, որ Բաղակի շուրթերով տերն անում է արքային, ինչու է այդքան գովական աստված ներկայացնում այդ կամակոր եւ մովաբացների հետ, որ դեռ հետո կտեսնենք խառնակվող ազգին։ Սրանք մարգարեություններ են, որ անմիջապես հրեա ազգին են վերաբերում, թե այլ մի բան։ Չէ, գիտեք, հրեա ազգի, երբ մենք ասում ենք, անշուշտ խոսքը այստեղ կոնկրետ պատմական համատեքստի մեջ իսրայելացիների մասին է։ Նրբություն կա այստեղ, իսրայելացին նույն հրյան չէ, պետք է չմոռանանք սա։ Իսրայելացին դեռևս այն հին հնագույն ժողովուրդն է, որ ապրում է միջև տաճարի կործանում, եւ երբ այլևս հրյաները, հուդայի ժառանգորդները ծրվում են աշխարհով մեկ, Բաբելոն գերության է տարվում հուդայի հետնորդները հյուսիսային թագավորությունից։ Մենք գիտենք, Ասորեստանն է նվաճում հյուսիսային թագավորությունը, Հուդայի թագավորությունից են տարվում Բաբելոն, եւ այդտեղից է առաջանում Հուդա, Ջհուդ, Հրիա արտահայտությունը։ Եվ պարզ է, որ խոսքը այստեղ, երբ մենք ասում ենք իսրայելացի, այն ազգային ամբողջություն ներկայացնող թագավորությունն է, ժողովուրդը իբրև ազգային ամբողջություն, որի մասին մենք խոսում ենք։ Այսինքն այստեղ իսրայելացին եւ հրյան այս մատեքստում տարբեր ազգային միավորներ են, տարբեր ազգային ցեղեր են։ Ուրեմն, երբ մենք խոսում ենք իսրայելացների մասին, մարգարեությունը մեզ հուշում է, որ մենք խոսում ենք այն հեռավոր ժամանակների մասին, երբ վերականգնվելու է ցեղերի ամբողջությունը, ծնվելու է Մեսիան։ Այսինքն հստակության սա քրիստոնյաների մասին մարգարեություն է։ Եվ պարզ է, որ երբ Պողոս Առաքյալը խոսում է նոր Իսրայելի մասին, խոսում է Աբրահամի նոր սերունդի մասին, որոնք սրտով դլպատված են, խոսում է նաև նրանց ամբողջության մասին, խոսում է նրանց նմանության մասին, ասում է չիք պրկություն հրեայի եւ հեթանոսի, արուի եւ եկի, դա նրանց ներքին օրգանական միասնությունն է։ Եվ այստեղ էլ նույն բանի մասին է խոսում, Իսրայելից, Հակոբի սերնդից ծակելու է մի աստղ, այսինքն Մեսիան դուրս է գալու իսրայելացներից, այդ հին ցեղից, ժողովրդից, որը ժառանգելու է ավետյաց երկիրը։ Եվ հետո տեսնում ենք, որ մտնում են մովաբացների երկիրը իսրայելացիները եւ բռնկանում նրանց դուստրերի հետ, պղծվում, եւ Տերը շատ բարկանում է դրանից եւ Մովսեսին ասում, որ վերցրու քո ժողովրդի բոլոր իշխաններին եւ կախիր նրանց Տիրոջ առջև արեգակի դեմ, որպեսզի Տիրոջ զայրույթը վերանա իսրայելացների վրայից, եւ Մովսեսը իսրայելացներին ասում է, ամեն մեկը թող կոտորի Բելփեգորին հարած իր հարազատին։ Բելփեգորը այս դեպքում կուրքի անունն էր եւ կոտորած է տարած սկսվում, եւ նաեւ հետաքրքիր է, որ այստեղ Փենեսը Ահարոն քահանայի որդի Եղիազարի որդին հայրաբանության մեջ սովորաբար սա անվանում են Փենեսի նախանձախնդրություն, եւ պատահական չէ, որ Փենեսի այս զայրույթը ծնվում է նրանից, որ կանանց միջոցով հիմնականում Բելփեգովրի, այսինքն Բելփեգով բառացի է, սեմական լեզվից թարգմանենք, նշանակում է քամիների տիրակալ, Բել տիրակալ է նշանակում, եւ մադյանացի կանանց միջոցով էր, որ նրանք ծանոթացան այդ կուրքերին, եւ դրա համար ասում է ժողովուրդը պորնկացավ։ Իրականում ժողովուրդը նկատի ունի միայն տղամարդկանց, որոնք կանայք առան մադյանացիներից, եւ այդ կանայք իրենց հետ բերեցին կուրքերին, եւ տղամարդիկ իրենց կանանց հաճոյանալու համար եւ նաեւ ինտեգրվելու համար այդ հասարակության մեջ սովորեցին պաշտել այդ կուրքերին։ Այս պատճառով է, որ կուրքի պաշտամունքը շատ հաճախ նույնացվում է պորնկության հետ։ Այսինքն, եթե ընտանիքը թույլ տվեցիր, որ մուտք գործի թշնամին, այսինքն պատահական չէ, որ օրինակ առակած գրքում 7-րդ գլխում, օրինակ Թորային օրենքին հակառակ մյուս օրենքը համարվում է օտար անծանոթ պորնիկին, պատահական չէ, որովհետև այս դեպքերից է ծնվում այդ պատկերը, որ կրապաշտությունը օտար
պաշտամունքը պոռնկություն է։ Եվ Փենեսը այստեղ ինչու է գովական դառնում տիրոջ առաջ։ Սպանում է նախանձախնդրությամբ, իր նախանձախնդրությամբ սպանում է այս պոռնկությունը եւ վերացնում այն Իսրայելի միջից։ Հայրերը սա համարում են մանավանդ այն հայրերը, ովքեր 5 տակարանը մեկնել են ճգնավորների համար, սա համարում են այն կատարյալ ճգնավորի, կատարյալ անապատականի կերպար, ով իր մեջ նախանձախնդրությամբ ու արդար զայրույթով սպանում է գրքերն ու ցանկությունները։ Եվ Փենեսով Տերը նորից վերանորոգում է իր ուխտը եւ ասում. Ես ահա նրա հետ խաղաղության ուխտ եմ կնքում, նրան եւ նրա հետնորդներին հավիտենական քահանայություն եմ խոստանում։ Ի դիմաց այն բանի, որ նա իր Աստծո փոխարեն վրեժխնդիր լինելով քավեց իսրայելացների մեղքերը։ Հարցեր ունենք ձեզ ուղված, հասցնենք դրանց էլ անդրադառնալ։ Ունկնդիրը հարցնում է, խնդրում եմ մեկնաբանել Ղուկասի 16-րդ գլխի 9-րդ եւ 16-րդ համարները, նաև այդ առակ ամբողջությամբ արդյոք ընդունելի է համարվում խարդախությունը եւ խափեբաների հետ բարեկամանալը կամ հարուսներին շողոքորթելը։ Իհարկե մեկնաբանել մենք չենք հասցնի եւ առանձին հաղորդում կունենանք ավետարանների մեկնաբանության նվիրված, սակայն հարցը վերջին արդյոք ընդունելի է համարվում խարդախությունը եւ խափեբաների հետ բարեկամանալը կամ հարուսներին շողոքորթելը, կարճ այս հարցին։ Ընդունելի, չընդունելի հարց չկա։ Ես զարմանում եմ այն մարդու վրա, ով կարողանա բարեկամանալ խարդախների եւ խափեբաների հետ։ Դա պիտի լինի կամ շատ իդեալական մարդ, կամ ինքն էլ լինի խափեբա եւ սրիկա։ Սա պարզ բարոյական հարց է, այստեղ որևէ մտածելու բան չկա։ Խափեբայի եւ սրիկայի հետ որևէ մեկը չի կարող բարեկամանալ այդ համալիրի մեկնության հետ։ Խոսքը անիրավտտեսի մասին է, անիրավտտեսի մասին է։ Այստեղ հարցը մի փոքր սխալ չէ ձևակերպված, բայց այլ տեսանկյունից է ձևակերպված։ Դա ամենաբարդ անիրավ տնտեսը սովորաբար, այո, անիրավ տնտեսը ոչ թե խարդախություն անելու մասին է, այլ անիրավ տնտեսը նկարագրում է մի մարդուն, որ իր ծառայական պարտքի բերումով կանգնել է անելանելի ընտրության առաջ։ Այդպիսի մարդիկ շատ կա, մասնավորապես պետական ծառայողների մեջ։ Եվ այս առակը շատ հատկապես տարածված էր երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին Գեստապոյի աշխատողների մոտ։ Եվ երբ ժամանակին կարդում էի կաթոլիկ մի հոգևորականի հուշերով խոստովանեցնում էր Գեստապոյի այս աշխատողներին, նա ասում էր, որ նրանք ամենաշատը սիրում էին անիրավ տնտեսի այս առակը, որովհետև նրանց համար պաշտոնական իրենց դիրքը, իրենք չէ որ երդում էին տվել պետությանը աներեր կերպով ծառայելու։ Պետությունը հրամայում է նրանց բնաջնջել միլիոնավոր մարդկանց, վառել ուղակի։ Նա գիտի, որ սա մեղք է, բայց մյուս կողմից նա ունի երդում տրված, չէ՞, իր տիրոջը հավատարիմ ծառայելու, որ պետությունն է։ Ուրեմն նա կանգնում է բարոյական դիլեմայի առաջ։ Նույնը անիրավ տնտեսն է։ Անիրավ տնտեսը տեսնում է, որ տիրոջը տրված երդումը չի կարող խախտել, որտեղ նրա ունեցվածքը չի կարող բաժան-բաժան անել, բայց մյուս կողմից բարոյական չէ թողնել գնալ իբրև խարդախ մի տնտես, բայց այդ մարդկանց դնել ահավոր վտանգի առաջ գերության, որտեվ ունեցվածքի համար, եթե նրանց ունեցվածքը վաճառեն եւ դրամը չհերիքեր, նրան իրենց էին վաճառելու գերության։ Ուրեմն այս բարոյական դիլեմայի առակ է ըստ երևույթին, եւ մենք խարդախության մասին չէ որ պիտի խոսենք այստեղ, որտեվ Տերը լրիվ ուրիշ ուղությամբ է տանում, ասում է. «Արդ ձեզ համար անիրավ մամոնայից բարեկամներ սարքեք»։ Երբ դուք հայտնվում եք դրամական կամ մանավանդ անելանելի բարոյական վիճակներում, երբ չունեք ուրիշ տարբերակ գործելու, ուրեմն գործեք ըստ ձեր խղճի, եւ նույնիսկ անիրավ մամունայից կարող եք այդ դեպքում բարեկամներ ունենալ։ Խոսքը բացարձակ տարբեր բաների մասին է։ Անիրավ տնտեսի առաքի մեկնությանը մենք կանդրադառնանք առաջիկա երկու շաբթի, խնդրեմ հետևեք այդ հաղորդմանը, եւ երկրորդ հարցը՝ մահացած մարդու ծննդյան օրը կարելի է այցելել նրա գերեզմանին։ Անշուշտ կարելի է, բնականաբար։ Շնորհակալություն։ Հոգևոր զրույցների եթերում հոգեշնոր Տեր Շահե Վարդապետ Անանյանն էր, եւ մենք այսօր անդրադարձանք թվոց 16-րդ եւ 20-ից 25-րդ գլուխներին։ Հիշեցնեմ, որ այսօրվա հաղորդման կրկնությունը կարող եք հետևել շաբաթօրը երեկոյան ժամը 23-ին եւ vem.am կայքի հոգևոր զրույցներ բաժնում։ Աստված օգնական հայր սուրբ։ Աստված պապա։ Հայելուն կնդիրներ, Vem ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։